Կասաբյան սրբուհի, եթե հետաքնություն է կատարվելու այդ տարիների գործերի վերաբերյալ, ուզեի մի քանի ֆինանսական խաբեությունների մասին այդ ժամանակահատվածի ասել, որոնք այսպես ասած քողարկված վիճակում են գտնվում։ Տարածքները գնահատվում էին դոլարով, փոխհատուցվում էին դոլարով կամ դրան համարժեք դրամով։ Փոխհատուցման ժամանակահատվածում դոլարի կուրսը արհեստականորեն բարձրացավ 1 դոլարը մոտավորապես 680 եւ ավել դրամ։ Փոխհատուցումների վերջում 1.5-2 տարի հետո արժե զրկվեց մոտավորապես 300-340 դրամ։ Ըստ պայմանագրի մեր փոխհատուցման մի մասը տարածքի ձևով էր, փոքր կենտրոնում, որի շինարարության համար անհրաժեշտ ամեն ինչ այդ ժամանակ դոլարով էր նախագիծ շինանյութ տոնավաճառներ։ Դիտավորյալ պայմանագիրը միակողմանի խախտեցին այդ 1.5 տարին ձգելու համար, արգելվեց դոլարի շրջանառությունը ամենօրյա առևտրում, փաստացի իրենց տված գումարը դոլարի ձևով կիսվեց, արժեզրկվեց այն բոլոր քաղաքացիների համար, որոնք դոլարով էին ստացել փոխհատուցումը։ Այդ ժամանակ սպառնալիքների մասին չեմ խոսում, պահանջեցին պարտադիր տնային գրքույկների փոխելը նորերով, քանի որ սեղմ ժամկետ էր դրված բնակիչների վրա, կադաստրում քաոսային վիճակ էր տիրում, հերթեր էին։ Ամեն մի թղթի կտոր գումար արժեր, մինչև մի թուղթ ստանում էինք, մյուսի ժամկետը անցնում էր և փող պոկելու հիանալի միջոց էին գտել։ Փոխհատուցման վճարումները կատարվում էին միայն զարգացման բանկի միջոցով Պրոշյանի վրա, նոր հաշվի համարներ, քարտեր, սպասարկման գումարներ, արժույթի փոխանակման մեծ տարբերություն, այն դեպքում, երբ փոխհատուցման վճարումները կատարվում էին մաս-մաս փոքր կտորներով հարկված, այսինքն բանկի հետ անընդհատ գործարքի մեջ էինք։ Պայմանագրերը կնքվում էին միայն իրենց նշած 1-2 նոտարական գրասենյակներում, նորից քաոսային վիճակ, հերթեր, դրամի շորթում, պարտադրված բնակչի շահերը անտեսված խայտառակ պայմանագրերի կնքում իրենց ընտրյալ նոտարների միջոցով։ Քաղաքապետարանի Դեմ Զախարյանի փորձում էր մաքրել պետական ռեկետի հետքերը ժամանակի վրա աշխատելով, սկզբում բավականին վճարումներ էին պարտադրում, հետո անհիմն անհեթեթ պատճառաբանություններ էին անում, խախտելով պայմանագիրը, ինչ որ հույսեր էին տալիս, հետագայում իրենց մատնելով անբարո անգործության, և սկսում էինք կերակրել դատավորներին, իրենց անբարո վճիռների դիմաց տուժ ու տուգանքներ վճարելով հարկադիրի միջոցով։ Փաստը մնում է այն, որ պետական կարիքների համար օտարված իմ սեփական տարածքը այսօր օգտագործում է Սեթրա Քոչարյանի, Ստեփան Օրիչի բրենդային խանութի կողմից, Մայրապետյանի շենքը, իսկ իմ փոխհատուցումը այս 17 տարիների ընթացքում դեռ վերջնական լուծում չի ստացել։ Ես անցել եմ բավականին դատական պրոցեսներ, բացի տուժ ու տուգանքներից ուրիշ բան չեմ ստացել։ Փոխհատուցումը կարծես տրվում էր ըստ ընտրական ցուցակի, ով կողմ էր քվեարկել 98 թվին շահում էր, ով դեմ էր քվեարկել ենթարկվում էր ինչ-որ ֆինանսական, ֆիզիկական, բարոյական հաշվեհարդարի։ Պաշտոնի չարաշահման հետևանքով պետությունից գողացված գումարները աստիճանաբար վերադարձվում են, իսկ բնակիչներից գողացված գողոնը երբ և ով պետք է վերադարձնի։ Առաջարկում եմ բերման ենթարկված շատ օլիգարխներ պետությունից գողացածը մուծում են և լքում երկիրը, նրանցից շատերը ռեկետով են հարստացել, գուցե մինչև երկիրը լքելը տուժված ընտանիքների գումարներն էլ վերադարձնեն։ Շնորհակալություն։